Ինչ է կատարվում ռուսական վերնախավում Կրեմլից արտահոսքերը տարբեր ենթադրությունների տեղիք են տալիս armblog.info.ru-ն գրում է։ Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայությունը զեկույց է հրապարակել, որում նշվում է, որ արևմտյան երկրների հետախուզություններն Ուկրաինայի իրենց գործընկերներին և բանակին տեղեկություններ են տրամադրում ռուսական զորքերի պլանների ու տեղաշարժերի վերաբերյալ։ Մոսկվան բողոքում է, որ արևմտյան երկրները նաև զենք են տրամադրում Ուկրաինային։ Հարց է առաջանում, իսկ ինչու չպետք է տրամադրեն, սակայն սա այլ խոսակցության թեմա է։ Արևմտյան հետախուզությունների տեղեկություններն ու ռուսական ծրագրերի մասին մամուլում սկսեցին հրապարակվել Ուկրաինա-Ռուսաստանի ներխուժումից առաջ։ Նշվում էին ներխուժման հնարավորությունները, ժամկետներն այլ մանրամասներ։ Դրանք գրեթե ամբողջությամբ հաստատվեցին իրադարձությունների հետագա ծավալմամբ։ Ուշագրավեր ինքնին այդ տեղեկությունները մամուլին տրամադրելու հանգամանքը։ Ռուսական ներխուժումից հետո հետախուզությունները շարունակում են աշխատանքն այդ ոճով ուկրաինական և արտերկրի մամուլում։ Մանրամասը նկարագրվում են ռուսական կողմի սպասվող գործողություններն ավիահարվածների, դեսանտի իջեցումների ժամանակ և տեղանք և այլն։ Արևմտյան երկրներն, հատկապես ԱՄՆ-ն ու Մեծ Բրիտանիան, ունեն հետախուզական ուժեղ ծառայությունների ցանց, որոնք իրարում են գերժամանակակից տեխնոլոգիաներ ու միջոցներ։ Դատելով տեղեկությունների բնույթից ակնհայտ է դառնում նաև անմիջապես բունկերին հասանելիությունը։ Մյուս կողմից ուշադրության է արժանի երկու հանգամանք՝ բրիտանական Times 30-ի տեղեկություններով Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու դեմ առնված երեք անգամ մահապորձ է եղել Կրեմլամետ Վագներ խմբավորման վարձկաների ու չեչենական հատուկ ջոկատայիների կողմից, սակայն մահապորձերը խափանվել են Ուկրաինայի պատերազմին դեմ հանդես եկող ռուսական ԱԴՑ-ի աշխատակիցների շնորհիվ։ Այս տեղեկությունը հաստատել են Ուկրաինայի հատուկ ծառայությունները։ Հաջորդ հանգամանքը կապված է Ուկրաինայի ռազմական և քաղաքական շրջանակներում տեղական իշխանություններում ռուսական ագենտուրայի հաճախակի դարձած բացահայտումների հետ, որոնց սկզբնախյուրը նույնպես հասկանալի է։ Կրեմլից և ռուսական իշխանության տարբեր օղակներից արտահոսքերը հետախուզական տեղեկությունների հրապարակումը տարբեր ենթադրությունների տեղիք են տալիս, այդ թվում ռուսական վերնախավում տիրող վիճակի մասին։ Իր հերթին Ուկրաինայում ռուսական ռազմական գործողությունների ժամանակացույցի խափանման առումով ինչն անկասկած կապված է ուկրաինական դիմադրության, ռուսական բանակի մեծ կորուստների ու լոգիստիկ խոշոր խնդիրների հետ, ոչ պակաս դեր է խաղում նաև ուկրաինական կողմի իրազեկվածությունը։